Ջերմ գրկախառնությամբ է Հայաստանի գլխավոր դիվանագետը արտաքին գործերի նախարարության դիմաց ընդունել ԵԱՀԿ գործող նախագահ Իեն Բորջին, որը նաև Մալթայի արտգործնախարարն է։ Նախ առանձնազրույցի են նստել, հետո ընդլայնված կազմով հանդիպել։ Աշխարհաքաղաքական զարգացումների հետևանքով ԵԱՀԿ-ի ու Հարավային Կովկասի առջև կանգնած լրջագույն մարտահրավերներն են քննարկել, ինչպես հայտարարում է Միրզոյանը, արդեն մամուլի ասուլիսի ժամանակ։ Մեր տարածաշրջանը Հարավային Կովկասն էլ ցավոք զերծ չէ լրջագույն մարտահրավերներից, և դրանք իրենց հերթին խաթարում են ԵԱՀԿ-ը այնպիսի առանցքային սկզբունքներ, ինչպիսիք են պետությունների տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Ալմատի ու Ադրբեջանի արտգործնախարարի հետ վերջին բանակցությունների մանրամասներն է նաև պատմել Միրզոյանը Բորջին։ Մամուլի ասուլիսի ժամանակ շատ բան չի հայտնում, կառուցողական հանդիպում է եղել։ Ընթացել են կառուցողական մոլորտում։ Միրզոյանը հղում է անում պաշտոնական հաղորդագրությանը ի պատասխան լրագրողի հարցի, թե արդյոք հայ-ադրբեջանցի գլխավոր դիվանագետները կարողացել են համաձայնության հասնել խաղաղության պայմանագրում Ալմաաթային հղում անելու հարցում։ Դեռ տան տարաձայնություններ, գրված է պաշտոնական հաղորդագրության տեքստում։ Բայց Ալմաաթան շարունակում է մնալ սահմանազատման հիմքը, անկախ բոլոր պնդումներին, թե այդ հռչակագիրը երկրների սահմանները չի հստակեցնում։ Միրզոյանը ըստ էության հորդորում է հիմք ընդունել Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների ձեռք բերած պայմանավորվածությունը։ Սահմանազատման գործընթացի քաղաքական հիմքը պետք է լինի 1991 թվականի Ալմաաթայի հռչակագիրը, երկրների փոխվարչապետերը, որոնք նաև ղեկավարում են սահմանային հանձնաժողովները, եկել են համաձայնության, սկսել մեկնարկել սահմանազատման գործընթացը հիմք ունենալով Ալմաաթայի 1991 թվականի հռչակագիրը։ Սահմանազատման գործընթացը ողջունում է Բորջը ԵԱՀԿ-ի անունից, նա կարծում է դա կարևոր քայլ է ամուր խաղաղության հասնելու համար։ Սահմանազատման ուղղությամբ սկսված աշխատանքները արժեքավոր քայլ են այդ ճանապարհին, և ես վաղը Բաքվում կփոխանցեմ այդ ուղերձները և կոչ կանեմ ադրբեջանցի զրուցակիցներից վստահելի ու կայուն հանձնարություն ունենալ բանակցություններում։ Իր ադրբեջանցի զրուցակիցներից եվրոպացի պաշտոնյան արդյոք կփորձի պարզաբանում ստանալ, թե խաղաղության պատրաստվող երկիրը, ինչու է Հայաստանի Հանրապետությունն անվանում Արևմտյան Ադրբեջան։ Հայաստանում Բորջը խուսափում է Արևմտյան Ադրբեջանի համայնքի վերաբերյալ հարցին ուղիղ պատասխան տալ։ Մալթան շատ թափանցիկ ու ազնիվ է նախագահության իր աշխատանքների ընթացքում։ Մենք կաջակցենք Հայաստանին ու Ադրբեջանին, որպեսզի նրանք կայուն ու համապարփակ խաղաղության հասնեն։ Տեղյակ ենք, որ երկու երկրներն էլ նախընտրում են իրենց հարցերը երկկողմ հարթակում լուծել։ Մենք աջակցում ենք դրան։ Եվ որպես բանակցություններին չմասնակցող երկրի ներկայացուցիչ, ԵԱՀԿ գործող նախագահը չի ուզում կոնկրետ գնահատական տալ նաև սահմանազատման գործընթացին։ Եթե ուզում ես կառուցողական լինել, ավելի լավ է թողնել, որպեսզի կողմերը իրենք իրենց տեսակետները հայտնեն։ Մանավանդ վերջերս տեղի ունեցած հանդիպումներից հետո, որոնք տարբեր հարցություններով տեղի են ունենում։ Ես անշուշտ գործընթացին չեմ օգնի, եթե հանկարծ հայտարարեմ իմ դիրքորոշումը։ Ես չեմ օգնի գործընթացին, երբ իրականում մենք դրա մասը չենք, դա երկկողմանի քննարկում է, ուստի հարգեք իմ դիրքորոշումը։ Երկխոսությունն ու դիվանագիտությունն են խաղաղության հասնելու միակ ճանապարհը, սա է ԵԱՀԿ գործող նախագահի համոզմունքը։ Մի քանի անգամ շեշտում է, որ իրենք բուն գործընթացների հետ կապ չունեն, չեն մտնելու երկու երկրների հարաբերությունների մեջ, հատկապես որ Երևանն ու Բաքուն են ուզում, որ շփումները երկկողմ լինեն։ Այսպես Բորջը պատասխանում է նաև հարցին, թե արդյոք ԵԱՀԿ-ն փակել է Արցախի խնդրի էջը ու ինչ դիրքորոշում ունի արցախահայերի վերադարձի վերաբերյալ։ Կազմակերպությունը չի կարող ներխուժել երկու երկրների արանք, իսկ մենք հարգում ենք երկու երկրների դիրքորոշումը։ Բայց ԵԱՀԿ գործող նախագահը պատրաստ է սիրով ընդունել արցախահայերի նամակը, որ լրագրողներից մեկին են փոխանցել արտգործնախարարության դիմաց հավաքված մարդիկ։ Նամակի կարմիր կիծը արցախցիների վերադարձի իրավունքի իրացումն է։ Մենք ստիպված դիմում ենք դրսի ուժերին, ԵԱՀԿ գործող նախագահին, այն ակնկալիքով, որ իրենք տիրություն կանեն միջազգային իրավունքին, միջազգային նորմերին, գոնե ձևական, և կոչ կանեն կասեցնել օկուպացված Արցախի բնակեցումը թուրքերով։
Վերթաքաղաք Շուշիում 3 օր առաջ առաջին 20 ընտանիքներն է բնակեցրել Բաքուն, մինչև տարեվերջ նախատեսում են 20,000 ադրբեջանցու բնակեցնել օկուպացված Արցախի 5 քաղաքներում ու 15 գյուղերում։ Լիլիթ Սարգսյան, Իլենա Պողոսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։